Այդ ձեզ չէր անհանգստացնում, այդ 7 միլիարդի պարտքը։ Մի հատ գնացեք Վանաձոր, մի հատ տեսեք այդ քաղաքը ոնց է վերափոխվում։ Ձեզ չէր անհանգստացնում, դե պարոն Դարփինյանի հոր ժամանակահատվածն էլ հետը։ Ձեզ չէր անհանգստացնում, բայց այդ պարտքը որ աճում էր, բայց քաղաքը նույն ցեխի մեջ կորած էր։ Դուք ցեխոտ փողոցների կուսակցությունն եք։ Ստեղից խոսում են սոցիալական բաներից, ասում է, աղքատությունը, աղքատությունը, աղքատությունը։ Քանի միլիոն, քանի 100 հազար մարդ է ձեր իշխանության տարիներին արտագաղթել Հայաստանի Հանրապետությունից։ Քանի 100 հազար մարդ է արտագաղթել ձեր իշխանության տարիներին։ Այդ Քոչարյանինն է հետն եք ասում քո։ Մենակ իրանց շատ է։ Չէ, չի կարելի։ Ես չեմ պահում, վերևի։ Հարգելի գործընկերներ, բայց ձեզ էլ չի կարելի։ Պարոն Մխիթարյան, հարգելի գործընկերներ, պարոն Մխիթարյան, տեսեք, ձեր գործընկերներն են ձեզ ասում, որ որովհետև կարգը որոշվել է, որ պահում ենք, չէ՞։ Դե այդ դեպքում լսեք գոնե ձեր խմբակցության։